Ավանդույթ է դարձել Մարտիրոսյանների ընտանիքում։ Սիմոնի մրցելույթներին բարեկամների, հարևանների, ընկերների հետ են հետևում։ Անհանգիստ է Սիմոնի մայրը, ամեն անգամ աղոթում է ոչ այնքան, որ որդին մեդալ նվաճի, որքան որ անփորձանք վայր դնի ծանրաձողը։ Միշտ հավատում ենք հարազատներին, վերջում նշում ենք մրցելույթը, նույնիսկ անհաջողության դեպքում էլի նշում ենք, որ նորմալ անցկացվեց մրցելույթը։ Այս անգամ Սիմոնի և ըմբիշ Արթուր Ալեքսանյանի ելույթները նույն ժամին էին։ Մարտիրոսյանների ընտանիքում երկու ճակատով էին երկրպագում։ Տրամադրությունը կտրուկ փոխվեց, երբ Սիմոնը չկարողացավ գլխավերևում պահել 238 կիլոգրամանոց ծանրաձողը։ Ճիշտ է, երկամարտի 423 կիլոգրամ արդյունքով հայ մարզիկը օլիմպիական նոր ռեկորդ սահմանեց, բայց հետը Հայաստան արծաթե մեդալ կբերի։ Երկրորդ անգամ է օլիմպիական փող չեմպիոն դառնում։ Ընդամենը մեկ շաբաթ առաջ էր Սիմոնը 240 կիլոգրամ պահել գլխի վերևում։ Բոլորը նրանից ոսկե էին սպասում, հատկապես ընկեր Աշոտը։ Սիմոնի առաջին մարզիչն է, լավ գիտի, թե ինչի է ընդունակ իր սանը։ Չէ, նորմալ ասենք, չեմ ասում, չեմ թերագնալու, բայց դե կարա չեմպիոն եմ։ Աստված հաջորդին չեմպիոն եմ։ Էդգար Ղուշչյան, Վաչո Մատինյան, Հայլուր։